Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստացրագրի շաբաթօրյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն այցելել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան եւ հանրապետական կենտրոնական հավաքակայան։ Հայրենիքը սկսվում է սահմանից, այսինքն այնտեղից, որտեղ հպարտ ու հաստատակամ կանգնած է հայ զինվորը։ Այսօր ազգային բանակի հատուկ ստորաբաժանումները նշեցին կազմավորման 14-րդ տարեդարձը։ Արցախի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում պաշտպանության բանակի ստորաբաժանումները շարունակում են վստահորեն վերահսկել իրավիճակը։ Իմ գործընկեր Ներսես Իվանյանն անդրադարձել է 4-րդ բանակային զորամիավորման ծառայողական առօրյային։ Այժմ նշված եւ մյուս թեմաների մասին առավել մանրամասն։ Այսպես նոեմբերի 4-ին պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը զինված ուժերի գլխավոր штаբի պետ գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանի, պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանի եւ պաշտոնատար Այլանդ Զանցուղեկցությամբ աշխատանքային այցով եղել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում եւ հանրապետական կենտրոնական հավաքակայանում։ Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան կատարած այցի ընթացքում պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը հարգանքի տուրք է մատուցել եւ ծաղիկներ խոնարել Վազգեն Սարգսյանի կիսանդրու եւ համալսարանի զոհված շրջանավարտների հիշատակին նվիրված խաչքար կոթողի առջեւ։ Վիգեն Սարգսյանը շրջայց է կատարել համալսարանի հրամանատարաշտաբային եւ համազորային ֆակուլտետների մասնաշենքերում, ծանոթացել ուսումնառության պայմաններին, սպայական կադրերի պատրաստման ու վերապատրաստման ծրագրերին, կրթական հնարավորություններին, տեղում դիտարկել կուրսանտների ուսուցման կազմակերպման համար անհրաժեշտ նյութատեխնիկական բազան, զորանոցային, լսարանային, ճաշարանային պայմանները, առկա խնդիրները եւ դրանց լուծման հնարավոր ուղիները։ Ռազմաուսումնական հաստատության պետ գեներալ մայոր Արմեն Ղահրամանյանը պաշտպանության նախարարին զեկուցել է համալսարանի կազմի եւ կառուցվածքի կրտսեր եւ ավակ սպայական կազմի պատրաստման ու վերապատրաստման, ռազմամասնագիտական ուսուցման գործընթացի կազմակերպման առանձնահատկությունների, ընդունելության կարգի, կուրսանտների առօրյայի եւ սոցիալ-կենցաղային պայմանների մասին։ Հանդես եկել ռազմական համալսարանի գրավչությունն առավել բարձրացնելուն ուղղված մի շարք առաջարկություններով։ Ռազմական համալսարան կատարած այցի ավարտին պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը ճաշել է կուրսանտների հետ։ Հանրապետական կենտրոնական հավաքակայանում էլ պաշտպանական գերատեսչության ղեկավարը զորակոչի գործընթացին ներգրաված պատասխանատու օղակների ղեկավարների ուղեկցությամբ դիտարկել է հավաքակայանում զորակոչի կազմակերպման համար առկա շենքային պայմանները, զորակոչիկների բուժ հետազոտության և վիճակահանության իրականացման կարգը։ Հայ զինվորի կերպարի մասին կարելի է երկար խոսել, սակայն լիարժեք պատկերացում կազմելու համար հարկավոր է նրան տեսնել խրամատում։ 4-րդ բանակային զորամիավորման ստորաբաժանումներից մեկի անձնակազմի մարտական հերթապահության առանձնահատուկ դրվագներին է անդրադարձել իմ գործընկեր Կարեն Պետրոսյանը։ Մենք գտնվում ենք Հայաստանի հարավարևմտյան սահմանագոտում, ինչպես հայ-ադրբեջանական սահմանների ամբողջ երկայնքով, այնպես էլ այստեղ 24 ժամ անընդմեջ մարտական հերթապահություն են իրականացնում ազգային բանակի զինծառայողները, ապահովելով մեր երկրի ու ժողովրդի հուսալի պաշտպանությունը։ Սահմանագոտու այս հատվածում հարաբերական անդորը պահպանվում է։ Մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի յուրաքանչյուր անդամ իր դիրքում է, պատվով է կատարում առաջադրված պարտականությունները։ Տվյալ հենակետում մարտական հերթապահություն են իրականացնում պայմանագրային զինծառայողները, նրանցից շատերը խրամատային ծառայության հարուստ փորձ են կուտակել։ Դա առավել ակնհայտ երևում է, երբ ուսումնական տագնապ ազդանշանից հետո հաշված վարկյանների ընթացքում նրանք անցնում են պայմանական մարտի։ Շարկային Նազարյանը պատրաստ է մարտի։ Շարքային Նազարյանը կամավոր հիմունքներով իր ժամկետային ծառայությունն անցկացրել է պաշտպանության բանակի զորամասերից մեկում։ Ծառայության տարիներից նրա հիշողության մեջ առավել թարմ է ապրիլյան քարորիա պատերազմը, որին նա մասնակցել է զորացրվելուց 2 ամիս առաջ։ Այո, այդ պատերազմը անսովոր էր։ Ան սպասելի էր էլի։ Ասենք չենք սպասում, որ այդպես բան կարարել էր միանգամից, բայց մենք կարողացանք ինչ որ պետներ անել են։ Մենք պատրաստ էինք ամեն ինչի։ Զինվորներին կարելի ասել դուխը, տեղը մարտական, ոչ մի բանից չէին վախենում, հետ չէին կանգնում հայրենիքը պաշտպանելու համար։ Այսօր էլ նա զինվոր է եւ շարունակում է հպարտությամբ կրել հայրենիքի պաշտպանի վեհ կոչումը։ Տղաները կան ավելի շատ ծառայացներ, նոր ծառայացներ։ Մեկը մեկին որը որ պակասը գիտի սովորացնում են։ Կարևորը զգոն լինես ծառայության մեջ, ուշադիր լինես։ Չմտածես էլ որ նորմալ է, հանգիստ է, սյո, էտա լավ ալելու արխայինանոց։
չէ պետք միշտ զգոնել ես, ամեն պահի սպասես, չգիտես հակառակորդը ամեն պահի ինչ կարող անի։ Ամեն անգամ սահմանում լինելով խորապես համոզվում ենք, որ այստեղ գերիշխում են անկոտրում ոգին, կամքն ու վճռականությունը, հատկանիշներ, որոնք հայ զինվորի մշտական ուղեկիցն են։ Այդպես եղել է միշտ եւ ի հեճուկս հակառակորդի այդպես է լինելու այսուհետ։ Անձնակազմը տիրապետում է իր խնդիրներին, ու հակառակորդի կողմից ցանկացած ոտնձգության դեպքում պատրաստ ենք կրկնակին հատուցել իրենց։ Սահմանի մարտական պահպանություն, թշնամու հավանական հարձակումը կանխելու նպատակով։ Սա նշանակում է, որ այս տղերքը պատրաստ են եւ կասեցնել թշնամու դիվերսիոն հետախուզական խմբի առաջխաղացումը եւ ոչնչացնել հարձակվել պատրաստվող հակառակորդին։ Հանրային վստահությունն ու ոգևորությունը մեր զինվորականությանը թույլ են տալիս իրեն զգալ գնահատված, եւ աներկբա է, որ իր հայրենակիցների հպարտությանն արժանացած զորականը հրաշքներ կգործի։ Ծառայության հանդեպ նմանօրինակ պատասխանատվության, հպարտության եւ առողջ դիմադրողականության զգացողությունների հանդիպեցինք մեկ այլ դիրքում։ Մենք միտումնավոր ընտրեցինք այս հենակետը, որտեղ էլ մարտական հերթապահություն են իրականացնում ժամկետային զին ծառայողները, 18-ից 20 տարեկան այն տղաները, ովքեր քաջատեղյակ են իրենց գործին եւ հպարտությամբ են կրում հայոց բանակի զինվորի ու հայրենիքի նորօրյա պաշտպանի վեհ կոչումը։ Նրանց դեմքին լարվածություն չկա, հստակ գիտեն, որտեղ են եւ ինչի համար։ Երբ որ կանգնում ես սահմանին, պաշտպանում ես քո հայրենիքը, քո հետևում գիտակցում ես, որ կանգնած են քո ծնողները, քո ընտանիքը, քո հայրենիքը, զգացումը հերոսական է, տրամադրությունը մարտական, ու զգոնությունն էլ բարձր։ Հերթափոխի ժամ է։ Հենակետի ավակի օգնականը ցուցումներ է տալիս զինվորներին, հիշեցնում մարտական ծառայության եւ անվտանգության պահանջները, ապա խրամուղիներով առաջնորդում նրանց դեպի դիտակետեր։ Մարտական զեկույցից հետո փոխվում են դիտորդները, իրավիճակի եւ հակառակորդի կողմից կատարված շարժերի մասին տեղեկացվում է հենակետի ավակին։ Ահա այսպես ամեն օր ըստ պահանջների ու կանոնակարգի։ Առօրյա ծառայության եւ այդ ծառայության մեջ ներգրավված այս հայրենանվեր տղաների շնորհիվ է, որ մենք ապրում ենք հարաբերական խաղաղության պայմաններում։ Աչալուրջ ենք մոտենում այդ հարցին, ավելի ծանր ենք դատում, շատ ուրախadir ենք, որ մեզ պարտականությունը երբ կանգնած է սահմանին ու պաշտպանում ես մեր մեծ հայրենիք, քո ընկերների հետ միասին։ Այդ շատ ոգեշնչելի է, էլի, շատ հպարտ ես դրանով։ Տղաների ծառայությունն անգնահատելի է երկրի անվտանգության ապահովման առումով։ Գիշեր ու զոր սահմանագոտին երիզող լեռնագագաթներին կանգնած հայ զինվորի ուժերով են կանխվում հակառակորդի ոտնձգությունները, տրվում համարժեք պատասխաններ։ Այսպիսին է իրականությունն առաջնագծում, եւ հարկ է նշել, որ այս ու մյուս հենակետերն են մեր օրյա փխրուն խաղաղության երաշխիքները։ Այսօր նոյեմբերի 5-ին ազգային բանակի տոնացույցում տոն է նշվում է հատուկ նշանակության ստորաբաժանումների կազմավորման 24-րդ տարեդարձը։ Հիրավի անգնահատելի է հատուկ նշանակության մարտիկների հետախույզների դերը յուրաքանչյուր բանակի մարտունակության գործում։ Իսկ ովքեր են նրանք։ Թեմային անդրադարձել է իմ գործընկեր Դավիթ Դավթյանը։ Հետախույզներին չեն տեսնում, չեն ճանաչում, նրանց մասին քչերն են խոսում, շատերն էլ չգիտեն նրանց սխրանքի ու հերոսությունների մասին, որովհետև նրանց գործը գաղտնի է ու չափազանց կարևոր։ Հետախուզությունը զինվորական ամենաբարդ ու պատասխանատու ծառայություններից է, արտասովոր համազգեստով, անհայտ դեմքով ու առանց բարձրագույն գնահատանքի նրանք իրենց գործն անում են գերազանց ու անաղմուկ։ Ընդ որում մարտավարամասնագիտական նրանց պարապմունքներն էլ աչքի են ընկնում արտասովոր ու աներևակայելի հնարքներով, ասվածի վկայություններից մեկն էլ օրերս ավարտված զինված ուժերի լավագույն հետախուզական խումբ համաբանակային համալիր մրցույթներ։ Նշենք նաև, որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի զինված ուժերի համագործակցության շրջանակում ստուգատեսին մասնակցել են նաև պաշտպանության բանակի հետախույզները։ Ամենամեծ մրցույթի նպատակներն էին վերհանել հետախուզական խմբերի մարտական պատրաստության մակարդակը, հետախույզների դաշտային վարժվածության ու հատուկ խնդիրները կատարելու պատրաստվածության աստիճանը։ Առանձին ուսումնական խնդիրների միջոցով դրսևորվեց նաև հատուկ նշանակության ջոկատայինների ֆիզիկական եւ հոգեբանական ծանրաբեռնվածությունը դիմակայելու ունակությունը։ Մրցույթը անցկացվեց Պաշտպանության նախարարության Լեռնային ուսումնական կենտրոնում, որը ապահովված է հատուկ նշանակության զինծառայողների ունակությունները գնահատելու եւ ամրապնդելու համար նախատեսված բոլոր միջոցներով եւ ուսումնական վարժասարքերով։
Դրանց միջոցով քննող հանձնաժողովի անդամները համակողմանիորեն դիտարկեցին մրցող հավաքականների ունակությունները, գնահատական տրվեց նրանց կողմից առաջին բուժ օգնության ցուցաբերման, թակարդների և թաքստոցների պատրաստման արհեստավարժությանը։ Հանձնաժողովի պայքարի արդյունքում լավագույնը ճանաչվեց 4-րդ բանակային զորամիավորումը ներկայացնող հատուկ նշանակության խումբը։ Հենց նրանք էլ հետախուզության վարչության պետ գնդապետ Վաղինակ Սարգսյանի կողմից արժանացան մրցույթի գավաթին։ Մրցույթում լավագույնս հանդես եկած ջոկերի հրամանատարներն ու խմբերում ընդգրկված զինծառայողներն էլ պարգևատրվեցին պատվոգրերով։ Ընդհանուր առմամբ մրցումների արդյունքում վերհանվեցին Հայաստանի Հանրապետության զինվաճառների և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի հատուկ նշանակության խմբերի մարտավարամասնագիտական ունակությունները, մեթոդական պատրաստվածության մակարդակը, որասական և արտակարգ իրավիճակներում ինքնուրույն մարտական խնդիրներ կատարելու ունակությունը։ Տերևս հարկ է նշել նաև, որ թե Հայաստանի, թե Արցախի զինվաճառների հատուկ ստորաբաժաններն, ինչպես Արցախյան պատերազմի տարիներին, այնպես էլ այսօր ունեն մարտական բարձր աստիճան և ունակ են կատարելու առաջադրված ցանկացած խնդիր։ Այո, Դավիթ, այն, որ մեր հետախույզները պատրաստ են ցանկացած մարտական խնդրի կատարմանը, վկայեց նաև Պաշտպանության բանակի շրջանակում այս շաբաթ անցկացված միջոցառումը, որը նվիրված էր հենց հետախույզների մասնագիտական տոնին։ Մասնագիտական տոնի արդի շնորհավորելով հայ հետախույզներին, դիտենք Արցախի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Անտեսանելի ճակատի զինվորները, նրանք կարող են լինել ամենուր և կատարել ամենաբարդ մարտական առաջադրանքները, սակայն խոսել այդ մասին չեն սիրում և խուսափում են տեսախցիկից։ Պաշտպանության բանակի հետախուզական և հատուկ նշանակության ստորաբաժանումները, ինչպես վայել է աշխարի լավագույն բանակներին, հանդիսանում են մեր երկրի զինված ուժերի էլիտար և պատրաստության առավելագույն մակարդակ ունեցող ուժերը, որոնք իրենց կոչմանը լիովին համապատասխան լինելու հանգամանքը փաստել ու շարունակում են փաստել առօրյա ծառայությամբ, առաջնագծում և հակառակորդի խորը թիկունքում իրականացվող բարդագույն մարտական առաջադրանքների միջոցով։ Անչափ բարձր են լավ հետախույզին ներկայացվող պահանջները, և յուրաքանչյուր հետախույզ փորձում է հաստել մարտավարական մասնագիտական, ֆիզիկական և բարոյական հատկանիշների ներդաշնական ողջականության։ Ծառայել հետախուզական մարտակում մեծ պատիվ է բոլորի համար։ Հետախույզ լինելու համար պետք է լինել տոկուն, ուժեղ, խելացի և կարողանալ առաջ կողմնորոշվել բարդ իրավիճակներում։ Շատ ուրախ եմ, որ ծառայում եմ այս օրամասում, և վստահ կարող եմ ասել, որ իմ և ես և իմ մոտ ծառայող զինծառայողները կարող են հեշտությամբ ու առանց խոչընդոտների կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Զորատեսակի իրական հնարավորություններն ու կայացվածության իրական մակարդակը բացահայտել, իհարկե, մենք չենք կարող։ Սակայն ոլորտի պատասխանատուները վստահեցնում են, որ այն համալրված է ոչ միայն հայրենասեր, նվիրված ու համակողմանի պատրաստված զինծառայողներով, այլև նորագույն ռազմատեխնիկական միջոցներով, որոնք թույլ են տալիս մարտական առաջադրանքներն կատարածել օգտակար գործողության գործակցի բարձր աստիճանով։ Ի դեպ, ապրիլյան ռազմագործողություններից հետո, որը հետախուզական և հատուկ նշանակության ստորաբաժանումների համար հանդիսացավ մարտական հաղթանակների ցանկը հարստացնելու հերթական հնարավորությունը, զորատեսակի ռազմատեխնիկական հնարավորություններն աճել են էապես։ Ի տարբերություն այլ զորատեսակների ներկայացուցիչների, հետախույզների համար մարտական գործողությունները չէին էլ ավարտվել, և զինադադար հասկացությունը նրանց համար միշտ էլ կրում է խիստ հարաբերական բնույթ։ Նրանք իրենց հմուտ և արհեստավարժ գործողություններով բազմիցս կանխել են հարյուրավոր դիվերսիոն ներթափանցման փորձեր, հակառակորդին պատժել իրիսկ պաշտպանության հատվածում, անընդհատ բացառել տեղական փոքր բախումների, առավել մեծ դիմակայության վերաճելու հավանականությունը։ Առավել քան որևէ զորատեսակում, հետախուզական և հատուկ նշանակության ստորաբաժանումներում գնահատվում և մարտական պատրաստականության բաղկացուցիչ մասը հանդիսանում զինվորական ընկերությունը, մեկը մյուսին նույնիսկ ամենադժվար պահին օգնելու պատրաստակամությունը, հոգատարությունն ու առանց խոսքերի և առանձին դեպքերում անգամ առանց ժեստերի և դիմախաղի մեկը մյուսին հասկանալու կարողությունը։ Կոզինակից ընկերների հետ պետք է լինես շատ մտերմիկ, կարելի ասել եղբայր հարաբերություններ, որովհետև դու պետք է վստահ լինես, որ նա թեկուզ մարտի դաշտում լինելով մահվան եզրին, թե վիրավորված, նա քեզ կարող է դուրս բերել այնտեղից։ Խնդիրները լինում են բարդ, և առանց այդ եղբայրական ոգու հաստատ հնարավոր չի հաջողությամբ ավարտել դրված առաջադրանքը։ Զորատեսակը ներկայումս գտնվում է բարեփոխումների, ռազմատեխնիկական համալրման և արդիականացման, անձնակազմի պատրաստության մակարդակի հետագա զարգացման փուլում։ Վստահ կարող ենք լինել, որ ոլորտում տարիների ընթացքում արձանագրված արդյունքները լինելու են շարունակական, և վաղը մենք ունենալու ենք առավել արդյունավետ ու առաջանցիկ հետախուզություն և մարտական խնդիրներ կատարելու ունակ
հատուկ նշանակության ստորաբաժանումներ։ Սիրելի երեխաներ, իսկական զինվորը պետք է լինի ֆիզիկապես ուժեղ, կարողանա դիպուկ կրակել, կարողանա պահել ռազմական գաղտնիքը։ Հակառակ դեպքում թշնամին։ Լավա։ Շատ լավա։ Վերջը չասեցիր, ճիշտ են ասում, որ շատ լարվածա վիճակը դիրքերում։ Դե պատմի՞ ի՞նչ կա դիրքերից։ Մամ, դու չգիտես, որ ռազմական գաղտնիքը չեն բարձրացնում։ Ապրես։ Շարունակում ենք թողարկումը։ Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում պաշտպանության բանակի ստորաբաժանումները շարունակում են վստահորեն վերահսկել իրավիճակը։ Խրամատային ճշմարտություն խորագրի ներքո դիտենք մեր զինծառայողների կողմից իրականացվող մարտական հերթապահության առանձնահատուկ դրվագները։ Օրերս մեր նկարահանող խումբն այցելեց գնդապետ Սամվել Գրիգորյանի հրամանատարությամբ գործող զորամասի մարտական հենակետեր, որտեղ մենք ծանոթացանք դիրքապահ տղաների առօրյային։ Տեսնելով նրանց մարտական տրամադրվածությունը եւ շփվելով նրանց հետ, կրկին համոզվեցինք, որ հանրապետության հյուսիսարևելյան դարպասները հուսալի օրեն պաշտպանված են։ Անձնակազմն ամենօրյա մարզումների եւ պարապմունքների շնորհիվ մշտապես կատարելագործվում ու հմտանում է, ինչն ավելի է բարձրացնում մարտական առաջադրանքների կատարման ոլակը։ Այստեղ մենք ականատես եղանք, թե ինչպես է դիրքի ավակը հերահանգավորում անձնակազմին, հորդորում նրանց լինել զգոն եւ պահպանել անվտանգության կանոնները։ Սերժանտ Մոնթե Պետրոսյանը 1 տարուց ավել է ինձ զորակոչվել է բանակ, եւ այդ ժամանակահատվածում իր ձեռք բերած փորձի եւ գիտելիքների շնորհիվ այսօր ավակի պաշտոնում է։ Հակառակորդը վերջին ժամանակներին փոքրինչ իրեն դրսևորում է ակտիվ, բայց դա չի խանգարում մեր մարզունակությանը, մենք միշտ պատրաստ ենք, մարզվում ենք, կարող ենք դիմակայել նրա ոտնձգություններին եւ կարող են վստահեցնել հայ ժողովրդից, որ կարող են հանգիստ նրանք իրենց քաղաքացիական կյանքը վայելել, որովհետեւ մենք էստեղ կանգնած ենք ու թույլ չենք տա անգամ նա մի քայլ հատի մեր պետական սահմանը։ Մեր այցելության ընթացքում մենք նաև ականատես եղանք ականանետային ստորաբաժանման պարապմունքներից մեկին։ Ի դեպ, նման մարզումներ այստեղ իրականացվում են պարբերաբար, նպատակ ունենալով անձնակազմին պահել մշտական պատրաստականության վիճակում։ Այսօր առավել քան երբևէ պաշտպանության բանակի հրամանատարությունն անում է ամեն հնարավորը, որպեսզի մարտական ծառայության կատարման ընթացքին ոչինչ չխանգարի։ Իսկ դիրքապահ տղաներն էլ իրենց հերթին բարեխղճորեն են կատարում իրենց արջև դրած յուրաքանչյուր առաջադրանք, ապահովելով Արցախահայության անդորն ու խաղաղ կյանքը։ Մեր նկարանող խումբ նորերս եղել է 4-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկում։ Սպառազինության և ռազմական տեխնիկայի սեզոնային սպասարկման աշխատանքներ, ենթակա զինազնակազմի մասնագիտական ունակությունների ամրապնդմանը միտված պարապմունքներ, հոգևոր ծառայություն, զորամասի սոցիալ-կենցաղային պայմաններ, ահա այն ոլորտները, որոնց անդրադարձել են գործընկեր Ներսես Իվանյանը։ Մեզ հյուրընկալած մոտ օրաձգային զորամասում առօրյա երուզեր էր։ Ձմեռային ռեժիմի անցնելու կապակցությամբ ստորաբաժանումում ընթանում էին սպառազինության և ռազմական տեխնիկայի սեզոնային սպասարկման աշխատանքներ։ Հանրկու է, որ դրանց ժամանակին և որակյալ իրականությունից է կախված զորամասին ենթակա սպառազինության ու մարտական զինտեխնիկայի մարտունակ լինելը։ Եվ թերևս դա է պատճառը, որ զինծառայողները առավելագույն ուշադրությամբ և բացախնդրությամբ էին սպասարկում հրետանին ու հրետանային միջոցները։ Սրան զուգահեռ զորամասում անցկացվում էին ուսումնական պարապմունքներ, որոնք միտված էին ենթակա զինազնակազմի մասնագիտական ունակությունների բարձրացմանն ու ամրապնդմանը։ Հատուկ նշանակության ստորաբաժանման զինծառայողները, օրինակ, պատրաստվում էին նոյեմբերի 5-ին նշվող իրենց մասնագիտական տոնի կապակցությամբ կազմակերպելիք միջոցառմանը։ Հետախույզի մասնագիտությունն ընտրած այս տղաներից շատերը դեռ նոր են ուսանում մասնագիտական հմտությունները, մի քանիսն էլ առաջիկայում ավարտելու են զինծառայությունը և մնացած ժամանակատվածը օգտագործում են իրենց փորձն ու գիտելիքները նորեկներին փոխանցելու համար։ Զորամասի լսարաններից մեկում էլ հասարակական պետական պատրաստություն դասաժամի շրջանակում զինվորները ծանոթանում էին հայ ժողովրդի պատմության կարևորագույն դրվագներին, նշանավոր զորավարների մարտական ուղին։ Զորամասի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ փոխգնդապետ Մանուչարյանը անչափ կարևորում է դասընթացի շրջանակում զինծառայողների հետ հոգեբանական հնարավոր խնդիրների և դրանց հաղթարման շուրջ տարվող մտերմիկ ու անկաշկանդ զրույցներ վարելը։ Փոխգնդապետը համոզված է, առողջ բարոյական մթնոլորտը զորամասի մարտունակության առանցքային բաղադրիչներից է։ Միայն այն դեպքում կարող ենք հասնել լուրջ հաղթանակների, լուրջ արդյունքների, երբ որ տվյալ ստորաբաժանումում կամ կոլեկցիայում կամ զորամասում կտիրի բարողջ բարոյական մթնոլորտ։ Իսկ դրան հասնելու համար ես նորից կուզենայի կրկնել, որ պետք է անընդհատ աշխատանք, օրեկան աշխատանք, նպատակային մոտեցում, ոչ միայն
որևէ հրամանատարի, այլ ամբողջ հրամանատարական կազմի կողմից, բոլոր սպաների կողմից։ Զորամասում առողջ մթնոլորտի ամրապնդման գործում իր դերակատարություն ունի նաև Գագիկ Սարգսակ Հակոբյանը։ Շուրջ 4 տարի է, ինչ ստորաբաժանման գնդերեցը իր ամենօրյա ծառայության շրջանակում ներկայ գտնվում տողաններին անցկացնում է հոգևոր ուսուսմանը նվիրված դասաժամեր, Զորամասի զինծառայողներին ծանոթացնում է Աստվածաշնչի, հայ առաքելական եկեղեցու դավանաբանությանը, ծեսերին և դրանց խորհուրդներին։ Այս ամենից բացի, նա զինծառայողների հետ պարբերաբար քննարկում է անձնական բնույթի հարցեր, որոնք հիմնականում առնչվում են զինծառայության ընթացքում առաջացած դժվարություններին։ Բոլոր պատեհառիթների փորձում եմ իրենց մեջ ապրեցնել այդ գիտակցումը, որ չկա որևէ ժամկետ, չկա որևէ շեմ, որտեղ որ ավարտվում է մեր առաքելությունը։ Մենք բոլորս մեր ծննդյան օրից սկսած զինապարտ ենք մեր հայրենիքի համար և ցանկացած տարիքում պետք է պատրաստ լինենք հայրենիքի սրբազան պաշտպանությանը։ Հենց Գագիկ Սարգսակի ուղեկցությամբ էլ շարժվեցինք դեպի ականջներին հասնող Մուրճի զնգոցի հատուկենտ հարվածների ուղությամբ։ Պարզվեց, Զորանոցի հարևանությամբ գտնվող այս գողտրիկ անկյունում զինվորներից մեկը, Հայկը, փորագրում էր ապրիլյա մարտական գործողությունների ընթացքում զոհված զինծառայողների հիշատակը հավերժացնող խաչքարը։ Պանոս Թերլեմեզյանի անվան ուսումնարանի քանդակի բաժնի ուսանողի նախաձեռնությունը անխոս արժանացել է Զորամասի հրամկազմի հավանությանը։ Եվ ահա շուրջ 2 ամիս է, ինչ Հայկը մարտական հերթապահությունից և ուսումնական պարապմունքներից ազատ ժամանակահատվածը նվիրում է խաչքարի պատրաստմանը։ Մեկ տարի հետո ես այլևս կավարտեմ ծառայությունս, սակայն խաչքարը կշարունակի զինծառայողների շրջանում վառ պահել մեր հերոսների հիշատակը, նկատում է Հայկն ու շարունակում զգուշությամբ կյանքի կոչել ասեղնագործ խաչքարը։ Զորամասում ինչ խոսք, պատշաճ ուշադրություն է դարձվում նաև զինվորների ֆիզիկական պատրաստությանը, այստեղ գիտակցում են, որ այն զինված ուժերի մարտունակությունն ապահովող կարևորագույն նախապայմաններից է, և ահա համաբանակային Սպարտակիադայի ներկորպուսային փուլում լավագույնս հանդես եկած զինծառայողները պատրաստվում են 17-րդ Սպարտակիադայի համաբանակային փուլին։ Մարտական պատրաստության կարողությունների բարձրացման առումով անշուշտ առաջնային են նաև Զորամասի սոցիալ-կենցաղային պայմանները։ Այս առումով հարկ է նշել, որ ստորաբաժանման զորանոցները աչքի են ընկնում անթերի մաքրությամբ և կոկիկությամբ։ Ճաշի ժամին եղանք նաև Զորամասի ճաշարանում։ Ճաշի ամանների և պատարակաղների անդադար զրնգոցը, զինվորների առյուկ դեմքերն ու րոպեների ընթացքում սպառվող կերակրատեսակները կասկած չէին հարուցում սննդի որակի առնչությամբ։ Մենք բոլորս էլ մեր գործը սրտացավորեն ենք կատարում։ Գիտակցում ենք, որ սրունդ ենք պատրաստում հայ զինվորի համար, որոնք մեր համար այս ցրտին, սառնամանիքին, ոստերում կանգնած մեր անդորն են ապահովում։ Ցանկանում աշխարհի խաղաղություն, որ բոլոր մայրերը հանգիստ խղճով գլուխները բարձին դնեն ու սպասեն իրենց զինվորը որդու վերադարձին։ Ընդամենը դա ուրիշ ոչ մի բան։ Զորամասում մարտավարամասնագիտական դասաժամերը հաջորդում էին մեկը մյուսին։ Առջևում ամառային ուսումնական կիսամյակի ամփոփիչ քնություններն են, որոնց արդյունքներով էլ գնահատական է տրվելու ստորաբաժանման մարտական պատրաստությանը։ Իսկ դա նշանակում է, որ հարկ է լարել ուժերն ու արժանի ներկայացնել ուսումնական տարվա ընթացքում միասնաբար ձեռք բերված հաջողություններն ու դրական ակնառու արդյունքները։ Անցած շաբաթ տեղի ունեցավ փոքր մհեր կրթահամալիրի նոր սերնդի երթման հանդիսավոր արարողությունը։ Նորընծահայկազունները երթվեցին աչքի ընկնել իրենց առաջադիմությամբ ու գերազանցությամբ։ Ինչ խոսք, նորընծահայկազուններն առաջիկայում դառնալու են հայրենիքի ամրակուրվահանը։ Եռագույնի և իրենց դրոշի ներքո շարարապարակում նոր ժամանակների սերունդն է հայկազունները, մեկ շարքով, ինչպես փորձառու զինվորները, համազգեստով, զգաստ ու վերադասի ներկայությամբ պատրաստվում են իրենց ուսումնառությունը շարունակել փոքր մհեր կրթահամալիրում։ Երթման հանդիսավոր արարողությանը ներկա են բարձրաստիճան սպաներ, պաշտպանության նախարարության ներկայացուցիչներ, հայկազունների ծնողներ։ Փոքր մհեր կրթահամալիրի նոր ու արդեն փորձառու սաները միասին են պատրաստվել հանդիսավոր արարողությանը, մեկնարկը տալիս է պատվո պահակախմբի կրտսեր անձնակազմը։
Հայրենասիրական շնչով, մարտունակությամբ ու ապագային նոր աչքերով նայելով դեպի պետական սահման ձգտումով, որ պահելու են ամենաթանկը, հայրենիքը, հողը, պատմությունը, ազգը։ Սա միայն ֆիզիկական կոպվածություն չէ, սա գաղափարախոսություն է, որ սկսվում է ընտանիքից ու մանկությունից ու չի ավարտվում, որովհետև զինվոր պետք է լինել ծառայությունից առաջ ու հետո, գիշեր ու ցերեկ։ Սա հենց հայրենասիրական գաղափարի արդյունքն է ու ողողանջը, որ հայկազումներին դարձնելու է հայրենիքի նվիրյալ զավակներ։ Նոր ընծասանները բարձրաձայն ու պատասխանատվության բարձր զգացումով մեկ առ մեկ երդվում են լինել ավակների արժանի ժառանգորդը։ Բարձր պահել ազգիս, բարձր պահել ազգիս, հայրենիքիս, հայրենիքիս, կրտահամալիրիս, կրտահամալիրիս, ընտանիքիս եւ ինքն պատիվը, ընտանիքիս եւ ինքն պատիվը։ Հացն ու գինին եւ խորհրդանշական շղթան սեղաններին են յուրաքանչյուրի համար որպես արհավատ չա, որին հետագայում կփոխարինեն ավելի բարձր կոչումներն ու պարգևները։ Եվ հաղթական համարները շարահարապարակում արդեն տարիների փորձ ունեցողներն են, որ ամրացել են, մարզվել ու ցուցադրում են իրենց կարողությունները, ոչնչացնելով պայմանական հակառակորդին ու ազատելով գերիներին։ Սա երկարամյա ու քրտնաջան աշխատանքի արդյունքն է։ Նորեկների համար սա բաց դաս է, բաց երկնքի ներքո, օրինակ, որ նմանվեն ու անեն ավելին, հիշելով, որ զինվոր ու հայրենիքի պաշտպան լինելը սոս կոչում կամ ծառայություն չէ, այն առաքելություն է, նվիրում ու ապրելակեր։ Վարոդը չոր պահելու արվեստ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Բանակային կյանքի լրացին կարող եք ծանոթանալ նաև պաշտպանության նախարարության 3w.mil.am պաշտոնական կայքի և 3w.hyzinvor.am կայքի էջերում։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։